խաղաղություն քեզ, իմ սիրելի բարեկամ։ Ուզում եմ վկայեմ մի շատ հետաքրքիր գործողության մասին, որը Քրիստոսը կատարեց իմ կյանքում, որպեսզի իմանանք, որ նրա ձեռքը չի կարճացել ոչ 2000 տարի առաջ, ոչ հիմա մեր կյանքում։ Ինչպես Ավետարանը վկայում է, Հիսուս Քրիստոս նույնն է երեկ, այսօր եւ հավիտյան։ 1988 թվականի ամռանը, գտնվելով Հայաստանի Վանաձոր քաղաքի համայնքի տարածքում, ես իմ մեջը ստացա Աստծուց, որ պիտի կազմակերպեմ խումբ, որը պիտի այցելի բոլոր նեղալներին, տկարներին, գայթակղվածներին, որոնք գետ են կանգնել և չեմ ուզում շփվեն այցելեն որևից մեկին, որոնք դադարել են աղոթելուց, որոնք դադարել են ավետարան կարդալուց, որոնք դատապարտում են հովիվներին, ծառայողներին, ես մի գաղտնիք ասեմ, որ չկա այդպիսի մի դատապարտություն, որի մեջ ճշմարտության մի փոքր կորիզ չգտնվի, թե իմ հասցեին, թե որևիցե մեկի, բայց իրական ճշմարտությունը դա չէ, որի պատճառով ես հասկացա, որ նրանց օգնել է պետք, և գիտեի, որ մարդը ունակ չի դա անելու, կազմակերպեցի Քրիստոսով, աղոթելով Տերոջը, 30 հոգեանոց խումբ ստեղծեցի և ցուցակավորեցի բոլոր այդ մարդկանց, ովքեր որ կային, ովքեր հիվանդ էին, անկողնային պարկած, ովքեր որ նեղության մեջ էին, անգամ երբ որ երկրաշարժը եղավ, երկրաշարժից հետո Բելգիայից մեզ մոտ եկել էին օգնության Մայր Թերեզայի խմբերից մեկը, Պլասիդա քույրիկի ղեկավարությամբ, Սևամորդ քույրիկ էր, և Սպիտակի տարածքում իտալական տնակներում տեղավորվել էին, այնտեղ ես նույնպես վերցնում էի խումբը և այցելում և օգնում իրենց։ Հիմա Վանաձորում, այսպես ասած, Չախալ Հովոն, որը Սամարայից վերադարձել է, Վարդանը Մելեուս Կումերտաուից, Պաշկիրա, նա էր ինձ հետ, և այդպես շատ մարդկանց ինձ հետ տանում էի, և ասենք այդ ծառայությունները մատուցում, և լսեցի, որ Մեղրուտի տարածքի մի եղբայր, որի անունը Վալոդ էր, Վալոդ եղբոր կինը ինսուլտ էր ստացել, ես կնոջ անունը չեմ հիշում, իսկ Վալոդ եղբորեն ստանը մենք հաճախակի ժողովներ էինք անում, և ահա ես վերցրեցի մի քանի հոգի, որոնց մեջ էր նաև Վարդանը, Վարդան եղբայրը, որ հիմա հովիվ է Մելեուս Կումերտայի տարածքներում, Բաշկիրայում, և գնացինք այնտեղ, երբ ներս մտա, նրա հարսը, այդ Վալոդ եղբոր հարսը, չէր հավատում Աստծուն, չէր հարգում հավատացյալ մարդկանց, և ինքը ցույց էր տալիս իր վերաբերմունքով այդպես, չգիտեմ հիմա ինչպես է, բայց ինձ թվում է, որ նա պետք է որ դարձի եկած լինի դեպի Քրիստոսը։ Ուրեմն հրավիրեցին ինձ քնասենյակ, որտեղ պարկած էր քույրիկը, ես մոտեցա, մահճակալի ծայրամասին մոտիկ կանգնեցի, և երբ որ մոտեցա մահճակալին, նայեցի դեմքին, իր կողքին, մահճակալի կողքին դրված էին տարբեր անոթներ, նաև զուգարանային այդ եւ այլն իրադրությունները, քանի որ ինքը չէր կարողանում գնա ոչ զուգարան, ոչ որևիցե եւ այլն։ Նայեցի և ասեցի, դու հավատում ես Աստծուն։ Հազիվ պատասխանեց, դու հավատում ես, որ Աստծո որդին Հիսուս Քրիստոսն է։ Նույնպես պատասխանեց այո, դու հավատում ես Եսայի մարգարեության 53-րդ գլխի 5-րդ խոսքին, որտեղ գրված է, թե անոր վերքերով մենք բժշկվեցանք,
տվեց համաձայնի նշան։ Պատասխանեցի. Ոչ թե մեկ ժամ հետո, ոչ թե մեկ օր հետո, ոչ թե մեկ րոպե հետո, այլ հենց հիմա։ Հավատում ես, որ բժշկված ես Քրիստոսով։ Ասեց, վեր կաց, Հիսուս Քրիստոսյանունով, տեղից վեր կացավ։ Եվ որ կանգնեց, ասեցի, սեղան գցի, մենք ուզում ենք հաց ուտենք։ Եվ այդ կինը, որը ինսուլտը ստացել, սկսեց քայլերով գնալ, ու սատանան եկավ ու սկսեց ներ շնչել, որ կասկածի նա։ Իսկ Սուրբ Հոգին ինձ բացեց, որ Սատանան հիմա նրա շնչում նրան, որ նա կասկածի այդ կատարված գործողությանը Աստծո հրաշքին։ Եվ ես նրան բարձր ասում եմ բոլորի առջև, ուրեմն նա քայլում է իր տան մեջ, ես հետևից գնում եմ, ստեպ ստեպ, իր հետևից, կես մետր հեռավորության վրա գնում եմ իր հետևից և ասում, հիմա Սատանան կմոտենա քեզ և կասի, կասկածի ես ամենի վրա, չկասկածես, հաստատում մնա, տերոջ առջև քայլի, հիշի, Տերը բժշկել է քեզ և նրա բժշկությունն է, անսահմանափակ է, անբեկանելի է, անանցանելի է, թող Տերը օրհնի քեզ։ Վեց հոգով էինք մոտավորապես այդտեղ, նա սեղան գցեց վեց հոգու համար, ինքը թույլ չտվեցի որևիցե մեկին իրեն օգնելու, ինքը իր ձեռքերով սեղան գցեց, իսկ հարսը այդ ժամանակ, ինքը ուրեմն զարմացած նայում էր այդ գործողությանը, ֆոնց, նա չէր կարողանում տեղից շարժվի, նա չէր կարողանում ոչինչ անի, և հիմա հանկարծ քայլում է ու վեց հոգու համար սեղան գցում, Տերը բժշկեց նրան, օրհնվի Տերոջ անունը, փառք Քրիստոսին։ Կիրակի օրը իրենց տանը ժողովի ժամանակ նկատեցի, որ ոչ ոք չի խոսում այդ մասին, շատ սրտից ցավ տվեց, ասեցի Ջորջ եղբորի, ասեցի, ուզում եմ մի բան ասեմ, ասեց, խնդրեմ, կանգնեցի, ասի, ժողովուրդ, լսեք ինձ, խնդրում եմ, դա արդեն ժողովից վերջն էր, մոտեցրի այդ քույրիկին, կանչեցի, ասեցի, տեսնում եք այս քույրիկին, չէ որ ինքը ինսուլտ էր ստացել, չէ որ ինքը անկողնային էր, ինչու չփառավորենք Տերոջը, ինչու չասենք նրա հրաշքների մասին, փառք Քրիստոսին, որ Տերը բժշկեց իրեն, փառքեն Հիսուսին, որը մեռել, հարություն է առել նրա համար, մեզ համար, և նրա ուժը անհատնելի, մինչև որս նույն ձևով գոյություն ունի բոլորիս համար, և բոլորը փառավորեցին Տերոջը։ Ժողովից հետո մոտեցավ ինձ Վալոդ եղբայրը և ասեց, եղբայր ջան, բան չի չէիր ասում, որ Էրեսը սիվտակելա, իսկ առաջ անձողի պես սևեր։ Ասում, եղբայր, դա դու պետք է վկայես, դու կանգնի ու հրճակի, ասա այդ մասին, որ քո կյանքի մեջ, քո կնոջ կյանքի մեջ կատարվել այդ հրաշքը, մեկ դադարի Տերոջ հրաշքները պատմելուց, նա արժանի է, ու դուք փառավորեք Աստծուն, ու Տերն էլ թող փառավորի ձեզ իր մեջ, փառք Քրիստոսին ձեզ համար, ու փառք Տերոջը Քրիստոսի համար, ամեն, ողջ մնացեք։